Կյարն ընդառաջի տոնն այսօր Վարդան Մամիկոնյանի արձանի հարևանությամբ էր հավաքել մի խումբ երիտասարդների նշելու ժողովրդական տոնը։ Նախաձեռնության հեղինակը միասին երիտասարդական շարժման անդամներն էին։ Կազմակերպիչների խոսքերով իրենք փորձում են գոնե այս տոների միջոցով համախմբել հայ երիտասարդներին։ Սիրուն միջոցառում կազմակերպենք ընդհանուր հայկական ավանդական ձևով։ Կրակ ենք վառելու, վրայից թռնելու ենք, բոլորին կոչ ենք անելու, որ ամուր պահեն մեր այս հայկական ավանդույթները։ Միջոցառումը տեղի ունենալու են ստանդարտային նվիրված։ Բոլորս մասնակցում շարժվեցինք արդեն։ Միջոցառմանը մասնակցում էին 1000-ից ավելի երիտասարդներ, ովքեր երթով շարժվեցին դեպի Վազգեն Սարգսյանի անվան մարզադաշտ, որտեղ ունեցավ գլխավոր միջոցառումը։ Լուսինե Դեմիրճյան, ԱԻՊՎ։